Ապրելով քաղաքամերձ Սաթխա գյուղում, վերջինիս երեխաները հնարավորություն ունեն իրենց ազատ ժամանակը չվատնել անտեղի։ Այսօր մեր նկարահանող խումբը ներկա գտնվեց Սաթխայի Պարի խմբակի դասերին, որ անցկացնում էր ընկեր Աստղիկը։ Ունեմ 20 աշակերտ, սովորացնում եմ ժողովրդական պարեր։ Մինչև կորոնան ունեինք շատ աշակերտներ, հետո այս կորոնայից հետո, վիրուսներից հետո ավելի աշակերտները քչացան։ Հաճախակի բացակայություններ լինում են աշակերտների մոտ, բայց ընդհանուր աշխատանքները նորմալ են։ Ունենք առաջիկա մստուկադես Նինոց Մինդայում, պատրաստվում ենք, ճիշտ է, մի փոքր մեր ժամանակը կարճ է, այդքան չենք աշխատել, որ շատ լավ ելույթ ունենանք, բայց հուսամ կունենանք նորմալ ելույթ։ Սիրով են գալիս երեխաները, ուղղակի հաճախում են այլ խմբակների, պարային խմբակների, դահոլի, ուղղակի դրա համար մի փոքր աշխատանքները քիչ են լինում, բայց ընդհանուր նորմալ է։